բնակարողությունը։ 144։ Մի քիչ բնակավայրից կտրված է, հա։ 2.5 կիլոմետր, Դա մյուս կողմից էլ է։ Տարածք քաղաքի մեջ չէին, էլի, սենց տարածքեր։ Ինչքան բնակչություն կա իրականացնում։ Իսկ քանի կիլոմետր է։ Քանի կիլոմետր է իրականացնում։ 2 կիլոմետր։ Այսինքն Հեղափոխական գյուղի մանկապարտեզը ինչքան քաղաքից է հեռու, այնքան էլ գյուղի լավ վատ մոդել չի։ Վատ մոդել չի։ Ոնց է թաշ պաշտպանող։ Այս շատ կարևոր բան է, որ մենք ասենք մանկապարտեզ, շատ հստակ լինի, թե ինչ նկատի ունենք։ Որ ասենք սպորտ դահլիճ, շատ հստակ կլինի, թե ինչ նկատի ունենք, որովհետև ասենք հիմա դժվար է գալիս այս կետին, որովհետև գրում ենք միտեղ թե մենք մանկապարտեզը մի բան է, ուրիշ տեղ ուրիշ բան է, միտեղ սպորտ դահլիճը մի բան է, այն մյուս տեղը մի բան է։ Այսինքն ստամպ պետք է անի, որ Ու եթե նկատեցիք, օրինակ Վանաձորում մանկապարտեզը, դե ես Այո, տեսա։ Դա սուբվենցիա էր, սա մոդուլային կապ չունի, էլի ստանդարտը նույնն է։ Սա ամբողջությամբ կառավարության։ Այո։ Տեսեք, ինչ լավ վիտրաժ է, շատ սիրում եմ։ Մտածողության ձևավորող սենց նրբությունների վրա է, երեխեքի աշխարհընկալումը ձևավորում։ Սա երբեք ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Էդ էլ չեմ ասում ամենակարևոր բան։ Բանավան։ Երբեք ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Ինքը Այսինքն կդեֆորմացվի, մաքսիմալ այո, բալային դեֆորմացվի, ճաքի, կարող է բան լինի, բայց երբեք չի։ Էս այդ այստեղ դեռ պիտի անենք, էս Էս բետոնը արված է, մտածած այնտեղ դրված է, հեսա որ խոնավությունը դուրս գա, կբերեն։ Բայց հիմա իրատեսորեն իրատեսորեն այդ շարքի աշխատելու է։ Շարքի ոնց սկսում։ Այսինքն աշխատելու է։ Երկու շարք է ոնց գալու աշխատելու եւ 3-4 սկսել։ Իսկ պարոն վարչապետ։ Ընդ կանգնեք չթրջվեք։ Ունեք երեխա մանկապարտեզի տարիքի։ Փառք Աստծո։ Հաբեր չակնհայտ է, որ լավն է, էլի։ Հիմա նաև այս ենթադրում եմ, որ համայնքի բյուջեի մեջ արդեն պահպանման ծախսեր եւ այլն արդեն ամեն տարի պետք է պլանավորվի, ճիշտ է։ Ճիշտ։